Ողջույն բոլորին, ես Մանեն եմ, երևի այս պահից սկսած ճիշտ կլինի ներկայանամ որպես ավետա օգտագործող Մանե, որ հասկանաք ինչ գործ ունեմ այստեղ այս պահին, ու երևի մի քիչ նախապատմություն տամ, ինքս վերջերս սկսել եմ օգտագործել ավետա, ու երբ որ 2 օր առաջ արթնացա ու լվացվելուց հետո հասա արդեն ավետա դեմքից փչելու պահին ու հասկացա, որ ավետաս վերջացել է, տենց մի թեթև պանիկա մոտը սկսվեց, գրեցի մի անգամից Արփինեին, որ ինձ շտապ նոր ավետա է պետք ու հասկացա, որ չգիտեմ, որ ավետան եմ ուզում, մինչ այդ օգտագործում էի երիցուկի ավետան, բայց այդ պահից սկսած չգիտեի, որն եմ ուզում օգտագործել ու մի տեսակ խորհրդատվության կարիք ունեի։ Այս պահից սկսած թերևս ես էլ միանում խրախճանքին ու բերեմ նաև ավետա բոքսը, ու քանի որ շատ ավելի բարդացավ ամեն ինչ, յուրաքանչյուրի տուն չեմ կարող այս բոքսով գնալ ու հերթով պատմել ավետաների մասին, փորձեմ Մանեին պատմել ու նաև ձեզ օգնել ընտրություն կատարելու հարցում։ Սկսենք նրանից, թե որն ենք օգտագործում այն դեպքում, երբ որ ուղղակի ուզում ես թարմության զգացողություն ունենաս։ Այ մի վարկյան ես գտնեմ ու ցույց տամ այս տարբերակը։ Սա ինչ է անում։ Այսինքն որ դեպքում ես կարող եմ սա օգտագործել։ Սա թարմացնում է, թարմացնում է, պայծառացնում է, տրամադրությունն է բարձրացնում նաև։ Այսինքն երբ որ ասում ենք թարմացնել, ինձ մեկ-մեկ թվում է, թե ուղղակի թարմացնում ու գնում է, բայց կա ինչ որ ուրիշ կոմպոնենտներ, որ օգտակարության, հա, կոմպոնենտ, որ օրինակ մտածեմ, որ բացի թարմանալուց նաև մաշկիս օգուտ տվեցի, որ քչացի։ Իհարկե, եթե միայն այստեղ հաշվի առնենք, որ այս մի սրվակում կողք-կողքի ապրում են մասուրը, վարդը, հիլը, դարչինը, մեխակը, ու այսպես դեռ կարելի է շարունակել, ու նաև այս ամենը համեմված է գազարով, համեմված գլիցերինով, համեմված է B5 վիտամինով ու հալվեի հյութով, բնականաբար ուղղակի թարմացնել չի կարող, անպայման էլի պետք է լավ բաներ անի մաշկի հետ, ու շարունակի ամենօրյա օգտագործման դեպքում դառնում է մաշկի ինկերը, անփոխարինելի ինկերը։ Ինք, օրինակ, չգիտեմ, որ դեպքում չեմ կարող հենց սա օգտագործել։ Եթե զգայունություն ունեք, օրինակ, դաշնի նկատմամբ, իհարկե այն չափականակով է, որ հաստատ շատ լուրջ խնդիր չի առաջացնի, բայց զգայունություն կառաջացնի։ Ու դրա համար առաջինը պետք է մի հատ ձեռքին փչել ու տեսնում եք, եթե զգայունության հարց չկա, հոտը դուր է գալիս, ամեն ինչ լավ է, կարելի է սկսել օգտագործել։ Խորհուրդ կտամ այն կանանց ու աղջիկներին, ովքեր որ ուզում են մաշկի չորության խնդիրը լուծել ու նաև թարմության խնդիր լուծել։ Ահա, անցնենք երկրորդին, որին անցնենք։ Ուղղակի վերցնենք ինչ-որ մեկը։ Հա, պատահականորեն relaxing։ Relaxing, այ թարմությունից հետո եկավ հանգստության շրջանը, սա հոգնած մաշկի համար է, բարից լավ կամ ուղիղի մաստով հոգնած մաշկի, որովհետև մենք բոլորս էլ օրվա մեջ բավականաչափ շատ ժամեր աշխատում ենք ու հոգնում ենք ու ջրազրկվում ենք, ինչպես մեզ պետք է սեղանին ունենալ ջուր, որպեսզի հիշենք խմենք, այնպես էլ պետք է ունենալ ավետա։ Հենց օրինակ գրասենյակում շատ հարմար տարբերակ է ջրի կողքին դնել այս ավետան, ու երբ որ ջուր ես խմում, նաև այսպես 1-2 ցողումով փորձես խոնավացնել։ Ջրի դեպքում գոնե գիտենք, որ մոտավոր 2 լիտր պետք է ջուր խմել ավետայի դեպքում, մոտավոր ինչքան է ցանկալի։ 2 լիտր ֆինանսապես հարմար չի ասեմ, ու նաև պետք չի չարաշահել այդքան ավետա դեմքին, չէ, չարժի։ Օրվա մեջ 3 անգամը բավարար է, եթե թարմության, այ հանգստության նպատակով ենք օգտագործում, քանի որ դիտեի անպայման լվացվելուց հետո պետք է փչել։ Այ այդ քանի որը հենց էստեղ էր, որ ինքը 2-ը 1-ում է, լվացվելուց հետո պետք է փչել, բայց օրինակ եթե սա գրասենյակային ավետան է, կարելի է որպես թոներ չօգտագործել, այլ որպես հանգստացնող մաշկա թարմացնող միջոց։ Իսկ եթե արդեն դեմքից ինչ որ բան կա։ Այ իհարկե, կարելի է դիմահարդարման վրա այդ ուղղակի մի քիչ ավելի հեռվել։ Սա իր մեջ ինչ ունի, որ օգտակարության տեսանկյունից այսպես, բոլոր ավետաներն օգտակար են, բոլոր ավետաները խնդիր են լուծում, բացի նրանից, որ թարմացնում են, հանգստացնում են, հաստատ իրենք ինչ-որ խնդիր լուծում են։ Այստեղ մաշկի հանգստության ու աչքերի տակի այդ սև շրջանակների հոգնածության այդուցի խնդիրն է լուծում, որովհետև ունենք կապույտ տերեփուկ, ունենք կանաչ թեյ, ունենք լավանդա։ Ու նաև ունենք մալինայի տերևների հիդրոլատ, երբ այս մի քանի կոմպոնենտը միասին են, իրենք այսպես թիմային արդյունք են տալիս։ Մարտին կանգատով է գալիս, որ հենց սա է առաջարկում իրեն։ Գիտեք, այստեղ ավելի շատ մարդիկ գալիս են հենց անվան հետևից, որ ուզում են ավետա ընտրեն, տեսնում են ռիլաքսինգ, իրենք արդեն գիտեն, էլ չեն հարցնում, ական մեջ ինչով է եւ այլն։ Ես ասում եմ, բայց կարող է ասենք անհատական անտանելիության հարց կա, կարող է հոտը դուրս չգա։ Ասում եմ, ոչինչ։ Բայց ամեն դեպքում շատ կարևոր է նաև հոտով, որովհետև մեր զգայարաններից ամենագուսական զգայարանը, այսպես ասած, մնացել է մեր քիթը։ Եթե մեզ դուրս չի գալիս հոտը, ուրեմն ինչ որ մի բան այն չէ, պետք չի փչել։ Պետք չի ընդդիմանալ ու ասել շատ օգտակար է, անպայման փչենք, չէ։ Ես խորհուրդ եմ տալիս, եթե չեք հավանում, չփչեք, որովհետև ներսում ինչ-որ մի բան դեզ անդդ խանգարելու է, ու այդ ռիլաքսինգ էֆեկտը չեն կարողանալու ստանալ։ Իսկ եթե օրինակ մաշկի գրգռվածություն կա կամ ինչ-որ կարմրածություն կա, այ այստեղ, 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 այո։
պատահականության չէ, շատ կոնկրետ սկզբունքով ասեմ, որ calming-ն է գալիս օգնության, մոծակի կծած, քրտնխաշ, լարվածություն, դեռահասային ակնեական վիճակներ, կարմրածություն, ինչ ձեզ հետ տեղի ունեցա ձեր մաշկի հետ, որ ինքը բողոքում է, այստեղ ունենք calendula, ունենք երիցուկ, ունենք կատվալեզու, ունենք էլի լավանդա, օգտագործում, ու շատ ճիշտ է իր անում, որովհետև ինքը բոլոր մաշկերի համար լավ է։ Այս այն դեպքն է, որ այստեղ օրինակ ասում եմ, եթե լավանդա օրինակ չեք սիրում չարժի ռիլաքսինգ նպատակով օգտագործել, բայց եթե երիցուկի հոտը այդքան էլ չեք սիրում, բայց կա խնդիր, օրինակ մոծակը կծել է ու այդուցուն եք տեղային, ոչինչ որ չեք սիրում, այդ պահին կարելի է թփակել օգտագործել, որովհետև հաստատ արդյունք տալու է։ Հոտը շատ արագ է անցնում, քանի որ ոչ մի հոտավորիչ չկա բնական հենց երիցուկը, որ գոլորշին անցել է երիցուկի միջով տալի այդ հոտը, ինքը շատ արագ է անցնում, սա օծանելիք չի, որ մտածենք այս հոտը սիրում ենք, սա չենք սիրում, բայց եթե ռիլաքսինգի համար նշանակում է մենք նաև ուղեղային լարվածություն ունենք, այդ ժամանակ չարժի, եթե հոտը քեզ խանգարում է ու դու տեղով արդեն լարված ես, մի հատ էլ հավելյալ ավետան պրոբլեմ ստեղծի, չարժի։ Cooling տարբերակը ավելի շատ տղամարդկանց համար է, բայց ներ կենտրոնացումն է լավացնում։ Ամուսինս օրինակ որ օգտագործում է, ես շատ հաճախ հենց տեստում եմ, որ մի տեսակ քունը ստանում է, բայց ինչ որ պրոյեկտ ունեմ ավարտելու, այսպես հենց վերցնում եմ, միանգամից ցողում եմ դեմքս։ What's the magic? Ինչ է անում, որ կենտրոնացումը լավ է ստանում։ Իսկ բոլորին է հետաքրքիր։ Էվկալիպտը, ռոզմարին, երբ ձեռքի բռնած ու մեկ էլ սենց անանուխով էսպես պատվում են իրար հետ, իրենք հրաշքներ են գործում, իսկապես հրաշքներ են գործում, որովհետև եթե օրինակ երկար ճանապարհ են գնում, ես խորհուրդ եմ տալիս անպայման մեքենայում ունենալ, որովհետև հենց գում ես, որ քունը տանում է, ուղղակի կարելի է սենց ցողել դեմքդ ու միանգամից կենտրոնացումը լավացնում է։ Ու աշխատանքի ժամանակ էլ շատ հաճախ լինում է, որ մենք ուղղակի խնդրի լուծումը չեն կարողանում գտնել, որովհետև հոգնած ենք, չենք տեսնում լուծումը, լույսը որտեղ է, այս դեպքում էլի կրկին օգնության է հասնում սա, իսկ եթե ուզում եք, որ տղամարդունը մնա տղամարդուն, բայց դուք օգտագործեք էլի կենտրոնացում բարձրացնող բան, այստեղ օգնության է հասնում energizing ավետան, ինքը էլի կենտրոնացումը բարձրացնում է, որտեղ այստեղ էլ կա ռոզմարի, բայց այստեղ միանում է նաև հիլը, մեր energizing ավետան, ինքը երջանկության զգացում առաջացնող ավետա է, ու էլի աշխատանքի ժամին, երբ զգում ես, որ ամեն ինչ սև է, հոգնած ես, պարզապես անհրաժեշտ է մի պահ կանգ առնել, անջատել աշխարհը ու ցողվել ավետայով։ Այսինքն ներգործությունն այդքան արագ է, հա, օրինակ չգիտեմ, եթե ես աշխատանքի process-ի մեջ եմ, ինձ հոգնած եմ զգում, ցողեցի ավետան, ու ես միանգամից ոնց որ այդ ակնթարթային, իսկապես ակնթարթային ազդեցություն, ինչի, որովհետև ինքը շատ արագ ուղեղին էլ է հասնում, միայն մաշկի խնդիր չենք լուծում, ու այդ զգացողությունը ինքը կամ կա, կամ չկա։ Այս դեպքում, եթե սիներգիան ուղեղի հետ ստեղծվեց ու այդ հոտը քեզ տվեց այդ երջանկությունը, դու երջանիկ ես։ Գոնե այդ պահին աշխարհն անջատված է, դու երջանիկ ես։ Փորձենք, հա՞ մանը։ Ես խոսում եմ, բայց հիմա անցնենք արդեն գործնական մասին, այսպես ասած, կուզեմ որ փորձես։ Ցողելուց առաջ անհրաժեշտ է թափահարել, փակել աչքերը ու ցողել դեմքը։ Հետաքրքիր է, ես երիցուկի հոտին էի սովոր ու հիմա երբ որ երիցուկի հոտը չեր առաջինեմ, մի քիչ ուրիշ եմ ու թարմ եմ։ Ու տոն կա՞ մեջը։ Ինչ տոն կա՞ մեջը։ Ու տոն է։ Լավ, հարցնեմ նորից, իսկ տոն կա՞ մեջը։ Չգիտեմ ինչ բառով է ճիշտ իրան նկարագրել, բայց ինձ համար շատ sense թարմություն կար իրա մեջ։ Ես օրինակ հիմա ինձ ավելի թարմ եմ զգում։ Բոլորի մեջ կա ալոե, կա գլիցերին, որը մի մասը հագեցված է գազարով, ահա ծանոթ բանն է, որ ալոեն անընդհատ լսում ենք, ինչքան օգտակար է ալոե, ես միանգամից աչքի կատարում։ Ահա գազարով բարունգով համեմատ գլիցերինը եւս, ելի մաշկի համար շատ-շատ լավ է, եթե ճիշտ օկոսով է օգտագործվում, իսկ այստեղ ֆորմուլաները ճիշտ են, ստուգված են, փորձակնությունները բոլորն անցած են ու պատվով են կանցել իդե, այնպես որ հաստատ մաշկին օգուտ տալիս է, բայց մաշկին օգուտ տալուց բացի նաեւ մեր մտքին է օգուտ տալիս, որովհետեւ միտքն է թարմ մասնում, միտքն է խաղացնում, ինչքան էլ որ գրված է face and body, բայց ավելի շատ mind and face կամ mind and body կարելի է գրել, որովհետև իսկապես միանգամից միտքն էլ է միանում քրախճանքին։ Իրականում ամեն ինչ հենց մտքում է ուղեղում, հա, երբ որ նույնիսկ իրանցից ինչ-որ մեկ օգտագործում ես, եթե դու չմտածես, որ քեզ օգուտ է տալու,
կամ դու անում ես, որովհետև դա քո տրամադրությունը բարձրացնելու է դժվար ինքանին, ոնց որ նաև տրամադրված պետք է լիներ։ Fashion app-ը մեր առաջնեկն է, ամենաթարմացնողն է, երկրորդը, ինչպես դու ասացիր, երիցուկեր օգտագործում մեր calming-ն է, ու այսպես հերթականությամբ իհարկե Fashion app-ից ու calming-ից հետո դե relax-ը պետք մաշկին, դրա համար ստեղծվել է relax-ը։ Ինչու՞ չունենք տղամարդկանց համար, ստեղծվել է տղամարդկանց համար cooling-ը, իդեպ տղամարդկանց առումով նրանք ովքեր սափրվում են ածելիով, հաստատ բոլորին ծանոթ է այդ խնդիրը, սափրվելուց հետո մի տեսակ տհած զգացողություն է առաջանում, երբեմն նաև գերզգայունություն, կարմրություն եւ այլն, նոր սափրված եմ, հանկարծ չկպնեմ, որովհետեւ կցավի եւ այլն, կան շատ-շատ մեթոդներ կան, բայց սա երևի ամենահեշտերից մեկն է, պարզապես սափրվելուց հետո տղամարդը ցողում է դեմքը ու հանգստությունը իջնում է դեմքի վրա։ Չնայած ինքը դա ցույց տվեց, որ գրած է face եւ body, բայց ինձ մոտ տպավորիչն է, որ այնտեղ ինքը մեկա դեմքի համար է նախատեսված։ Ինչի՞, որովհետեւ մի toner է, իսկ toner-ները մենք գիտենք, որ դեմքի համար, մեր խնամքի ռուտինի մեջ ինքը երկրորդ քայլն է։ Դեմքը մաքրելուց հետո անպայման պետք է տոնավորել, հետո նոր օգտագործել քսուկ կամ շիճուկ։ Մենք բոլորս, աշխարի բոլոր մարդիկ սիրում են սնուցել մաշկը, բայց հաճախ մոռանում են հագեցնել մաշկի ծարավը։ Պատկերացրեք, մենք շատ լավ ուտելիքներ ենք ուտում, բայց ջուր չենք խմում։ Ու դա սարսափելի է, մանավանդ մեր օրյա իրականության մեջ քիչ ջուր խմելը մենք գիտենք, որ բազմաթիվ հիվանդությունների աղբյուր է։ Իսկ մաշկը մեր ամենամեծ օրգանն է, ու մենք պարտավոր ենք անընդհատ հագեցնել մեր մաշկի ծարավը։ Հիմա շատերը կասեմ, որ լվացվում եմ, օրը մի քանի անգամ եմ լվացվում, լավ է կանոն, որ լվացվում եք, բայց նաև վատ է կանոն, որ լվացվելուց հետո չեք թարմացնում ձեր մաշկը, որովհետև ջուրը շատ կոպիտ է։ Այսինքն նպաստում է, որ ավելի չորանա մաշկը։ Նպաստում է, որ չորանա, ու այսպեսի նաև մի կորեական արտահայտություն կա, որ լվացվելուց հետո 3 վայրկյանի ընթացքում, եթե չես խոնավացնում մաշկդ, մաշկը սկսում է ջրազրկվել։ Անգամ իրենք 7 անգամյա խոնավացում են անում թոներով, դրա համար էլ իրենց մաշկը բավականաչափ լավն է։ Այսքան ինֆորմացիա ստանալուց հետո կարծում եմ արդեն կարող եմ որոշումս կայացնել։ Շատ մեկը գնում ես ինտուիտիվ ու այդ հոտային բանով, հետևաբար էներջայզերը այս պահին ինձ թվում է կլինի հաջորդը, որ պետքա փորձարկել։ Տադամ, էներջայզերը կոնտրուսումն է։ Շատ ակույներով։ Ու քանի որ ինչպես ասում էիր, դու կարոտել ես քո երիցուկին, սա էլ արդեն ավետայական նվեր, թող երկուսը լինի, էներջայզերը աշխատանքի տեղում կօգտագործես, իսկ երիցուկով calming տարբերակը կմնա որպես toner։ Արդյունքում ունեցա 2 ավետապաստոր։ Շնորհակալ եմ շատ ժամանակի համար, շնորհակալ եմ իմ հարցերին պատասխանելու, կարծում եմ էլի կլինեն մարդիկ, որ կունենան հարցեր, բայց կարծում եմ կարող են դիմել քեզ։ Ահա, իսկ եթե հանգիստ զրուցեք միասին, ես նորից այս ավետաբոքսով խոստանում եմ ոչ բոլորիդ, բայց հյուր կգամ։